10-15 տարի ախպեր, սпасել են ոտուն ունենան, ծառ են տնկել, ոստան են աճեցրել, որ ասում են քարը քարին են դրել, այսօր հենց են այստեղ, եթե գրաված լինեին, մեռնեն քեզի։ Ասենք հա էլի գրավել են, ասենք, բայց որ այսպես սուսուփ հանում տալիս են, դա արդեն ոտնահարություն է, էլի։ Ուր եք գնալու բա։ Դենանք էլի, չգիտենք սա ո՞տ է։ Հələ սաղս անորոշ վիճակ է։ Ես ու մինչև ժամը 11:30-ը պիտի հեռնենք, պիտի ազատենք գյուղը։ Կառավարությունը ի՞նչ է առաջարկել, հիմա ձեզ ուր եք գնալու։ Հələ ոչ մի բան, հələ գնում ենք Մարտակերտ առաջի դպրոց, չգիտեմ, Սաձիկ, գնում ենք ժողովրդին տեղավորենք մինչև։ Məhərrəm Əskəroğlu 1949-cu ildə anadan doğulub. İndiyənə qədər Ağdamsız, Ağdalsız bir kişi idi. Azərbaycanda kimə deyirsiydin Kamaz Məhərrəm, deyərdilər ki, payatana həyat bülü, Avdaldakı Kamaz Məhərrəmi deyirlər. 138 kilo mənim çəkim olub. Sportiv formada adam olmuşam. Şükür Allah!